Ամիշ Հայրապետյանն եմ, Հայաստանի երիտասարդ քաղաքացիներ ծրագրի ղեկավարը։ Այս պահին գտնվում ենք ESPAS կենտրոնում, որտեղ արդեն 4-րդ տարին է իրականացվում է Հայաստանի երիտասարդ քաղաքացիներ քաղաքացիական կրթության ծրագիրը, որի շրջանակներում տարբեր միջոցառումների միջոցով փորձում ենք երիտասարդների շրջանում խթանել քաղաքացիական կրթությունը, որի արդյունքում էլ քաղաքացիական կրթության միջոցով փորձում ենք խթանել Հայաստանում քաղաքացիական հասարակության ձևավորումը։ Ռեպար Մոցարտից տարբեր ռեպնելը իրանք ունի ծախումը, բայց եթե մենք այդ արժեքները վերցնենք ու Մոցարտին բանանենք, եթե չէ, նույն բանն է ստեղ, հիմա մենք այնքան բան ենք տեսել, արդեն կեղտոտ, որ պետք է առաջացնել Հովհաննեսն Կրկիչն է, բայց այստեղ ծախում է մի հարց. Երեխաներից ո՞ր մեկն է Քրիստոսը, այս հաստի մասին հեղինակը ոչ մի տեղեկություն չի թողել։ Բան կլինի, բայց ինձ ու արդյունքը ուրախ սրտով արի, դա արի, տանի կախի, ինչ պետք է լինի, ոչ մի բան։ Սկզբում կապույտով սկսեցի նկարել, ցանկ ու երկրորդ երգը ճիշտ ասած որ միացավ, ես ուշադրություն չդարձրի էր, քանի որ առաջ երգը դեռ գնում էր գլխիս մեջ ու դրա վրա էի կենտրոնացած։ Բայց ինչ-որ մի անգամից ինչ-որ բան չառաջացրեց իմ մեջ, կամ